2018 թվականին Փաշինյանը խոստացել է կառուցել 5 հատ ջրամբար։ 21 թվականին կենացները քաղցրացան ու այն ժամանակ ասֆալտի նախարար Սուրեն Պապիկյանը հայտարարեց 15 ջրամբարի մասին։ 26 թվականն է, քանի ջրամբար են կառուցել։ Ուր են սրանց կառուցած ջրամբարները։ Օրերս պարզ դարձավ, որ դադարեցվել է Կապսի ջրամբարի շինարարությունը, որի համար 70 միլիոն եվրո վարկ էին դրել ժողովրդի վրա։ Դե կասեն, որովհետև մենք ջրամբար կառուցելու փորձ չենք ունեցել։ Ունեցել ենք։ Ձեզանից առաջ ջրամբարներ են կառուցել։ Պետք է Կապսի ջրամբարը 26 թվի գարնանը կառուցվեր, ավարտվեր եւ զուգահեռ նոր գյուղ կառուցվեր, որ բնակիչները տեղափոխվեին։ Այդ գյուղում ոչ մի տուն չի սարքվել։ Դե Նիկոլը կասի չենք սարքել գյուղը, որովհետև Հայաստանում զրոյից գյուղ կառուցելու փորձ չի եղել։ Գյուղ հանձնելու փորձ էլ չէր եղել, բայց ինքը եկավ ու հանձնեց։ Մեկի փոխարեն մի քանի հարյուր գյուղ։